հարգելի գործընկերներ, սիրելի երևանցիներ, բոլոր տեղյակեք, որ Երևանում տասնամյակներ շարունակ առանց համապատասխան թույլտվությունների եւ օրենսդրական պահանջների կառուցվել են ինքնակամ շինություններ, որոնք մինչ օրս մեծ խնդիր են եւ դրանք տիրապետողների համար եւ Երևանի քաղաքապետարանի համար, ներկայումս քաղաքապետարանի կողմից մեծ ծավալով ուսումնասիրվում եւ կարծում եմ որոշումներ դրանց օրինականացման, նրանց որոնք որ մինչեւ 2021 թվականի հունվարի 1-ն են գրանցվել, եւ սա չի նշանակում, որ բոլոր օրինականացվում են, սա նշանակում է ուղղակի, որ օրինականացվողների ծավալը էականորեն այս շրջանում մեծ է լինելու, եւ ես հատուկ ուզում եմ շեշտել, որ որևէ տեսակի միջնորդական ծառայություններ այս գործընթացում չկան եւ չեն կարող լինել, եթե որոշ ընկերություններ, որոշ մարդիկ կարող կմոտենան ձեզ այս կամ այն հարցով օրինականացման հետ կապված եւ կփորձեն միջնորդական ծառայություններ մատուցել, ուզում եմ տեղեկացնել, որ սա որ դրանք ուղղակի, այսպես ասած, այս իրավիճակից փորձում են որոշակի գումար վաստակել, եւ ուզում եմ ձեզ վստահեցնել, որ այդ միջնորդական ծառայություններ առաջարկող մարդիկ եւ ընկերությունները որևէ ազդեցություն չունեն եւ չեն կարող ունենալ այս որոշումների վրա, հետեւապես միակ բանը, որ խնդրում եմ եւ կոչ եմ անում, ուղղակի ձեր դիմումները թարմացրեք, եթե ունեք այդպիսի դիմումներ, եւ վստահ եղեք, որ Երևանի քաղաքապետարանը ամբողջապես ամբողջ ծավալով կդիտարկի հարցերը եւ համապատասխան որոշումներ կայացնի։